նախորդ մեր հանդիպման ժամանակ խոսում էինք դիցարանի մասին եւ այլ մշակութային იროղությունների։ Կուզեմ շարունակենք զրույցը, որովհետեւ նորանոր բացահայտումներ գոյացան եւ վստահաբար շարունակական են լինելու։ Ինչեւ դիցարանին վերադառնալը, այսպես ասենք, մի հարց ունեմ։ Մենք կարող ենք մի փահ քննարկել հնդեվրոպական լեզուները որտեղ են գոյատևել որ ժամանակապུլի մասին է խոսքը իվերջո իրար հետ ինչ-որ ժամանակային առնչակություններ ունեն չէ՞ որ մենք խոսում ենք փոխարությունների մասին, ժողավորումների մասին եւ այս հrapuriի չարցի համատեքստում նաեւ գուսենայի པարզաբանումներ ունենք իվերջո այս լեզուներից արդյոք բոլորն են գոյատևել վստահաբար այդպես չի դժվար թե այդպես լինի գուսեն པարզաբանումներ ունենանք այս առնչությամնինպես շատ լավ հնդեվրոպական ճյուղերի տիպը մոտավորապես 15-ն է, մոտ 15 է իհարկե մի քանի ճյուղերի հնդեվրոպական լինել չլինելը վիճարկվում է, է որովհետև կան այդպիսի լեզուներ որոնց տեքստային կորպուսները շատ սակավաթիվ են փոքր ծավալի են եւ թույլ են տալիս эդ լեզուների ամբողջական համակարգը հասկանալու եւ նրանց ցագումը վերլուծելու, նրանց պատկանելությունը հնդեվրոպական ընտանիքին հաստատելու համար։ Եթե մի կոմթողնենք վիճելի լեզուների խնդիրը, հիմնականում հնդեվրոպականում ամուր ձևով ներկայացված ճյուղերը կարող են ներկայացնել այս աղուսյագիտեսկով մի շատ կարևոր բարձաբանում հենց սկզբից։ mm -hmm. Սա գրավոր վկայվածություն է։ Այդ. մարդիկ շատ հաճախ գրավոր վկայվածությունը զալմանալիորեն շփոթում են հենց լեզվի իրական տարիքի հետ։ Դա շփոթելու բան չի, իհարկե, բացարձակապես տարբեր բաներ են։ Նախ, նախ լեզուն կա հենց իր բնական կերպով, իսկ բնական գոյով, որպես հաղորդակցության միջոց, չէ՞։ Հազարամյակներ կարող է լինել առանց գրային մշակույթի, եւ հետո մշակութային, պատմամշակութային որոշակի փուլում Արդեն ձերք է ելերում գրային համակարգ եւ, mm -hmm. և արդեն ստ, արդ ստանում ենք տեքստեր գրավոր վկայվածություն։ Բայց ինչ այդ լեզուն ունե, ունեցել է իր նախագրային փուլերը, բնականաբար հանդեվողական նախալեզվի դեպքում էլ, քանի որ ասում ենք, որ նախալեզվի դրա հումը եղել է շուրջ ՄԹԱ 3-3000 տարի առաջ, այսինքն հայերենը ինկլյուդին գույցուն ունի արդեն շուրջ 5-5.5 մի քիչ ավել, մի քիչ պակաս հազար տարի։ mm -hmm. Դա հիմնականում վերաբերում է նաև մյուս ճյուղերին, դժվար է ասել, մյուս lezուներին, որտեղ շատ lezուներ, ինչպես արդեն նախորդ զրույցում տեսանք, շատ lezուներ ամբողջանում են մի ճյուղի մեջ, այսինքն հնդրոպական նախալեզուից նախ ճյուղն է անջատվել, հայկական ճյուղն է անջատվել առանձին, հունական ճյուղը, բայց ոչ թե հնդկերենը անջատվել կամ ավել կամավեսեն այլ հնդիրանական նախա լեզու նախաճյուղը այսինքն այդ հնդիրանական ճյուղի նախնական լեզվական կերպը եւ հետո նա պիտի տרוվեր երկու ճյուղերի, յենթաճյուղերի, հնդկական եւ իրանական, եւ հետո նրանք նույնպես արդեն առանձին հատկապես իրանականն է շատ ճող ներկայացված լեզվախումբը, չէ՞, նույնը վերաբերում է նաեւ մյուս, ասենք, կeltական, սլավոնական, բալթյան, germanական եւ մյուս-մյուս ճյուղերին։ Այսինքն, եթե մենք ուզում ենք իմանալ տարիքը որևէ լեզվի, ըստ էության դրանց մեծագույն մասը մոտավորապես նույն տարիքն ունի, բայց պիտի տարբերակենք դրանց ինկլյուզիան հարցերը, լեզվական առանձնության հարցերը, օրինակ չեխերենը երբ է անջատվել սลาվոնականից, համատաբար ոչ շատ հնում, չէ, բայց հայերենը դեպրոպականից անջատվել է 5-5.000 տարի առաջ։ Այսինքն մոտավորապես այն ժամանակ, երբ անջատվել է բալթոսլավոնական կամ պալթյան սլավոնական ճյուղը, որը հետո դիտի դրովեր պալթյանի եւ սլավոնականի այսինքն դեպքը էլի շարունակվեց։ Աбնականաբար, հա դե այդպիսի barbara-ի տարաբերակվածություն եղել է եւ կա նաեւ հայերենի դեպքում։ Իհարկե գնալով ավելի խորանում են այդ barbara-ի տարբերությունները, մենք առանցին զրույց կունենանք բնականաբար barbarnերի վերաբերյալ, բայց հիմա պարզապես ուզում եմ որ մենք ամրագրենք այդ հաբերժական ճուղավորման, տրոհման, ալիքային տարածման եւ այդ մնացած այդ ամբողջ հարափող գործընթացը, որտեղ ամեն լեզվի, յուրական ճյուղ լեզվի հենց գոյության կերպն է դա, անընդհատ փոխվել, զարգանալ, ճյուղավորվել, barbara-ին տարբերություններ ստեղծվել, ստեղծվելը դրան զորեղանալը եւ այլն։ Հիմա շատ դեպքերում այդ barbara-ին տարբերակությունը սկսի է տալիս տարբեր ճյուղերի։ Հիմա դրանք գսկսեն քոչվել առանձին լեզուներ թե՞ չէ, կախված է պատմամշակութային ճակատագրից տվյալ ճյուղի, չէ՞, ոնց է դասավորվում, դասավորվում նրա հետագա գոյությունը։ Եթե ամբողջ ընտանစုի միջյուղը շարունակում է պապանել իր լեզվա ցեղային, լեզվա էթնիկական բնութագիրը, ինքնագիտակցությունը, ապա նա մնում է հենց առանձին լեզվական դիրքի մեջ, ոնց որ օրինակ հայերենի կամ հունարենի դեպքում է եղել։ Բայց ուրիշ դեպքերում պատմամշակութային, ը բարչական, տարբեր թողուբոյի միջով անցնելով նրանք ձևավորվում են տարբեր ինքնություններով, տարբեր պետական միավորումներով եւ հստայդ դեմ կարող են դառնալ դիտակցվել համաշխարհակերտվածքով որպես առանձին լեզուներ, ասենք ռումիներենի, մոլդովերենի օրինակը հիշենք կամ ֆլամանդերենի եւ ֆոլանդերենի ըստ էության նույն լեզուներն են barbarr-ի չնչին տարբերություններով, բայց պատմամշակութային առանձին սարգացումներ ստանալով հիմա ներկայանում են որպես առանձին լեզուներ, բայց իրականում մենք ունենք շատ ավելի խորը տարբերություններ ունեցող barbarr-ներ, որոնք համարվում են հայերեն։ Ըստ էության հենց հայերենին հայերենի տարբեր barbarr-ային դերսավորներ են, վիճակներ են բայց մյուսների դեպքում пастоրեն ունենք տարբեր արդեն համաշխարհակյա բնութագրեր, տարբեր լեզուներ են դարձել արդեն դրանք։ Հիմա այս ամեն ինչը ասելով, վերադառնանք մշակութային, գրային մշակույթի ժամանակակրական տախտակին, տեսնում ենք այստեղ հնդեվրոպական տարբեր ճյուղերը, որ ներկայացված առանձին լեզուներով ու Որքան էս յունակում մուք է կապույտը, այնքան ուրեմն ավելի ավելի հին է նրա գราวոր վկայվածությունը։ Նորից ու նորից խոսքը լեզվի հնության մասին չի։ Դրանք բոլորը գալիս են հնդեվրոպական նախալեզվից եւ նրանց առանձին ցարքաբիճակները ակնված է առանձին ճյուղ լինելուց կամ չլինելուց։ Ոնց որ օրինակ հայերենի դեպքում է չի առանձին ճյուղ։ Բայց հիմա մենք ուրիշ բան ենք քննարկում պատմական Արքունյերով վկայված լինելը գրավոր աշակույտ ունենալ չունենալը։ Հիմա տեսնում ենք, որ ամենահինը խեթալուվական ճյուղի լեզուներն են, խեթերենը, նաև լուվերենը, որը այստեղ խիշատակ պատ չէ, բայց ելի նույն ճյուղին է պատկանում, անատոլիական կամ խեթալուվական ճյուղ են դասում, այսինքն մեր թվարկությունից առաջ 17-րդ դար։ Այսինքն, ինչքան բախ շրջանի է պատկանում այս լեզվական միավորի գրավոր ամրագրում է։ Դրանից հետո ունենք վեդայական սանսկրիտը, ապա աբեստրենը, դրանք նույնպես մի քիչ ավելի յերիտասարդ են համատաբար, բայց 3-3.5000 տարվա տեքստեր ունեն նրանք։ Նորից ընդ գծեմ, որ հաճախ մենք ունենք տեքստեր որոնք չեն գրառվել, բայց այդ mm -hmm. տեքստերը կան ու եթե մենք ունենք դասական սանսկրիտ, ապա վեդայական սանսկրիտը, որը չի գրառվել հենց այն հեն ժամանակ, երբ որ ստեղծվել է, այլ վարպետից աշակերտին անցնելով, անընդհատ դարերով, հազարամյակներով փոխանցվել է եւ որոշակի փուլում նորը սկսվել է գրառվել, բայց մեկ է, նրանց տեքստային հնույթը, տեքստային ворակը արմատական խոշոր խոշոր տարբերություններ ունի հետագայի, ասենք, դասական սասկրիտի փուլից եւ հսկայական թվով ուսումնասիրություններ կան, որոնք տալիս են այս ժամանակակարությունը։ Մի խոսքով ունենք паստորեն հնդիրանական ճյուղի այս երկու ճյուղերի շատ հին գրավոր ամբրագրումներ, ապա ունենք հունարենը, որը դե հոմե, հոմերոսյան փուլը եթե դիտարկենք մթա մոտ 8-րդ դար, բայց այստեղ տեսնում ենք շատ ավելի հին ժամանակակերություն, որովհետև այստեղ միկենյան հունարենի մասին է խոսքը, ու տեսնում ենք, որ փաստորեն այս 4-ը ամենամուկ գույնն են ներկայացում այստեղ, այսինքն ամենահին գրավոր ավանդույթներն են հնդեվրոպական ներսում։ Մենք իշատակել ենք այս փաստը, նորից այստեղ կը քննենք, որ նախալեզուն չի ունեցել գոնե մենes այդ ինչի գրային համակարգ, թե ունեցել են հետո կորցրել են կան գիտնականեր, որոնք ասում են, որ հիերոգլիֆյան լուվերենը ի տարբերություն սեպագրի, որը իհարկե գալիս է անարժովրասիական հայտի շումերականից եկող միջագետքախառը, այն խուրերեն ուուրարտերեն եւ այդ ամբողջ պատմական միջավայրը ցորցացել է սեպագիրը, այդ տվում նաեւ ուուրարտերենը բնականաբար, բայց սեպագիշ լուվերենի եւ խեթերենի քողքին ունենք նաեւ հիերոգլիֆյան լուվերեն, որի գրային համակարգի ծագումը վեճերի թե դիք է տալիս ու կան գիտնականներ, որոնք ասում են, որ դա կարող է գալ հնդեվրոպական հանությունից եւ հետո, ասենք, կարող է մորացվել ավելի մորացվել ներս չուղերում, ապա նորից ստեղծվել առանց այլ այլ ցակման գրային մշակույթների տեսքով։ Մի խոսքով, այս 4-ը հնագույն շրջանն են, ապա ունեն քրուգերենը եւ լատիներենը համատարած Ա, բուդայական տեքստերին ըզգալի քանակությամբ բուդայական տեքստերի թարգմանություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք մինչեւ թողարել ունենք գրավոր վկայակցություն այս երրորդ փուլը, հա մտաբար ավելի յերիտասարդ են սլավոնականը, բալթիականը եւ ալբաներենը։ Դրանք փաստորեն հազար տարուց մի քիչ ավել սлабոնականի դեպքում իսկ մյուսները կես հազարամյակ։ Սա է հիմնականի շաբոնականը։ Իհարկե հնդեվրոպական առանձին ճյուղեր հանդեվրոպերենի, բայց Իհարկե հնդեվրոպական առանձին ճյուղ է։ Ես կար ժամանակ գոյատևել է բանավորը։ Ահա իհարկե, եւ ամենա յերիտասարտ գրավոր մշակույտ ունեցող ճյուղերից մեկն է։ Եվ գուցեի նաեւ ֆիքսենք, որ որոշները չկան այսօր վադրությամբ մերածումները իհարկե այհա դա կարող ենք դիտարկել այս վերջին սյունակում եթե լրիվ մերած է այն որ կիսաշունչել չի այսպես ասած լրիվ մերած է էլ բաստուրեն մինուս նշանով եմ նշանակել այստեղ եւ բացկապույտ խորքով massamp կիրառող լեսներ կան հա կան բայց նախ դիտարկենք լրիվ մերածները ֆրուգերենը բացի քետերենը որը նշեցի իհարկե սրակողքին կա նաև լուվերյանը եւ մյուս անատոլիական լեզուները որոնք նույնպես մեռած են նույն ճյուղին են պատկանում ապա ֆրուգերեն եւ այստեղ ունենք իհարկե թողարերեն սրանք լիակատար մեռած լեզուներ են եւ ունեն իրենց շառնակցությունները իհարկե առանձին դեպքեր ունեն են երբ լավ հայտնի եւ լեզվակ ճյուղային արումով կենթանի շառնակցություններ ունեցող դեպքերում մենք երբեմն առանձին լեզուների դեպքում ճան ենք ուղղակի շարունակորդության ապացույց, բայց դեպքերի մեծ մասում ունենք այդպիսի շարունակականություն, ոնց որ օրինակ հունարենի դեպքում հունարեն, հին հունարեն եւ նոր հունարեն կամ սanskrit-ի դեպքում բեդայական, sanskrit apa epicakan դասական եւ դրա շարունակությունը հինդին է միջուկը իհարկե նույնն է եւ հենքը քերականական բառապաշարային ամեն ինչով մի իր հիմնական մասով դիտարկելի է որպես միասնական միաձուլ միջուկ բայց զգալի տարբերություններ արդեն նույնպես կան իհարկե Ինչ վերաբերում է կենթանի կամ կիսակենթանի լինելուն, ապա դե բุกորնակը լատիներենը որը համարում ենք մերաց լեզու բայց ոնց որ լրիվ մերաց չի որովհետեւ լատիներենի ժողովրդական կամ բուլղար տարբերակից մենք ունենք ռոմանական լեզուները ռումիներեն մոլտաբերեն իսպաներեն, իտալերեն, ֆրանսերեն եւ այլն, եւ այլն։ Այսինքն, այստեղ այդ լեզվի շարունակությունը կա, բայց արդեն այլ այլ կերպի մեջ։ Դե лаտինենով շատ մարդիկ ոչ միշտ հիմա էլ շփվում են, բայց դա կենթանի շարունակականություն չի։ Դե բնականաբար лаտինեի շարունակությունը կա, հիմա այսպես այդ արումով մեռած լեզու չի լիարժեք, բայց դա կենթանի անմիջական հաղորդակցության հետևանք չի։ Մի քումից, հա, դե Եթե խոսում ենք ռոմանական լեզուների մասին, դա ըստ էության այդպեսին է։ Լատիներենը մշակված գրավոր լեզվաբիճակեր, չէ՞, բայց նույն լեզուն շարունակել է իր գոյությունը նաև կենթանի տեսքով եւ հիմքը տվել բուլղար կամ ժողովրդական լատիներենին, որի ներկայացինեն արդեն ասած ռոմանական լեզուները։ Այդ իմաստով լատիներենը հեռաց լեզու չի։ Դե արաբերեն եւս գրաբարի մասին բացարձակապես չեն կարող այդպես ասել։ Իհարկե որպես լեզվական abandonment, որպես հենց կոնկրետ մշակված լեզվաբիճակ իր համաշխարհակերպի մեջ, դա կենթանի իշարունակականություն ունի։ Ինչպես Լադինյանի դեպքում, գրափարի դեպքում էլ մենք ունենք լեզվակիրներ, որոնք մինչև 19-րդ դար ոչ դեպքերում նույնիսկ մինչև, մինչև մեր օրերը երբեմն զեկուցումներ են կարդում գրափար բայց լատինենի մասին չասեմ, շատերը կան, շատ, շատ գիտնականներ կան, որ մինչեւ հիմա ա, իրար հետ համակգրություն են բառում լատիներեն։ ը չխոսենք նաև շամերկությունների մասին, որտեղ գրափարը ամեն փուլին լսում ենք, նայբ լատիներենը շատ տեսական համատեքստերում նույնպես լսում ենք աղանդակը։ Ահա բնականաբար, բնականաբար, բայց խոսքը այստեղ ուրիշ բանի մասին է, կենթանի անկաշկան թλεσվական շարունակականության մասին է, եւ այդ առումով པ་ստորին ունենք լարժե կմերած լեզուներ, հետո կենթանի լեզուներ եւ քիսակենթանի, եթե այտենս մի քիչ պարզունակ termina բանությամբ բա ասենք, ըստ այդմ այստեղ տեսնում ենք այդ պլյուսները կամ փոկագծի մեջ եւ նարնջագույնը նույնպես մուգ կամ բաց տեսկոպ, այսինքն են, լեզումների հենց կառկավիճակները ներկայացված են այստեղ ինչպես ժամանակագրության սանդղակի մեջ, այնպես էլ դա կենթանի լինել չլինելու հանգամանքով։ Հիմա ես շատ անհամբեր եմ մենք այնուամենայնիվ մշակույթին վերադառնանք։ Բիթարամն <laughs> էինք քննարկում։ Հասկանալի է, որ նախաքրիստոնեական մշակույթի եւ քրիստոնեական մշակույթ մշակութ, եւ խիստ տարբեր են եւ խիստ սերտորեն առընչվող։ Գուզենայ <laughs> այս հարցին արդադարնա։ Ո՞նց է զուգամիտվելով այս նաեւ շատ համագիտության տեսքով աստոտը շատ հին ու նոր իրողություններ երբեմն համադրվում են իրար հետ, պշառնակում են իրենց գույությունը։ Հիմա երբ որ քրիստոնեական նախաքրիստոնեական իրողությունները գալիս մտնում են քրիստոնեական իրավիճակ, ինչպես են գույատևում կամ գույատևում են թե չեն գույատևում, անունները պահպանում են աստվածությունների մասնային խոսում, անունները պահպանում են, չեն պահպանում։ Մի քիչ շեղվեմ ու ասեմ, որ երաժշտության պարսեր նախաքրիստոնեական ժողովրդական մեղედիների ազդեցությամբ այսինքն այստեղ տեսնում ենք շատ անմիջական ժառանգականություն ու համակեցության իդեալական տարբերակ Իվերդ> Իվերդ դարել, ի՞նչ 16-րդ դար էլի ի՞նչ 17-րդ դարում ստացված լինել Այո, ես կսունայ այստեղ հասկանանք իվերջո լեզվի առնչությամբ ինչ էի կատարվում՝ մանավանդ դիչարանի իրողությունները եւ այլն։ Շատ լավ, եկան հասան քրիստոնեական միջավայր, ինչ կատարվեց։ Կարևոր հարցը իհարկե այստեղ տարբեր երակներ կարող ենք դիտարկել, մեկը համադրությունն է ուղակի, երբ հեթանոսական աստվածությունը համադրվում է քրիստոնական մի դերբարի հետ եւ այդ պիսով շարունակում է գոյատեבל անունը կորցրած վիճակում։ Այո։ Մենք կարծեմ մեր նախորդ զրույցներում դիտարկեցինք դիրի օրինակը, դեպրոցիան եւ պոեզիայի հետ arrangwoch, ու նա կարեւոր է դիտարկել է որ այս եվրոպականում մանավանդ որ մենք նախորդ զրույցում խոսեցինք ահագին բանաստեղծական ծիսական արvestի մասին, հանդեպոպական այստեղ շատ տեղին են գցել է որ հանդեվողական համագարկում ելել է այսպես կոչված պոեզիայի մեղր դիցաբանական հասկացությունը որը հենց տվել է որի ըմբոշնումը տվել է խորհրդապանություն, բանաստեղծական հմտություն եւ այլն, որ Օդինը հենց յանուն այդ գերագույն իմաստության, յանուն այդ պոեզիայի մեղրը, իսկald մեյոդեր իսլանդական տերմինով ասած, ինքը իրեն مخեց տեզերական цаրի վրա, որ մահանա ու գնա այն աշխար ու ճաշակի այդ բայցարատ տեսության ակունք այդ մեղը եւ այլն եւ այլն։ Հիմա ես դيرين Համաձվելի իհարկե նաև հայտնի գրող կերպարը, որը դիցաբանական նույնպես կերպար է, որ ուրիի անունը պատամբել է իհարկե բազում բանաձևերում, անացներում կամ այլ արտահայտություններում եւ այլն, դա դիրի նման գրչության աստվածական կամ դրա նման մի կերպար է, ոնց որ ասենք այլ մշակույթներում նաբուն Մերկուրիին Հերմեսը <coughs> եւ նման այլ այլ, այլ աստվածություններ։ Հեթանոսական այս կերպարը քրիստոնականում շարունակվել է Սուրբ Կարապետի տեսքով։ Սուրբ Կարապետը զուտ քրիստոնական կերպար է, բնականաբար չէ, բայց գործարույթները, նաև հայ ժառանգությունը, այստեղ արկա է եւ ել ավելի հստակ է, ասենք Մարիամ Աստվածածնի կերպարը որպես շարունակություն Անահիտ Աստղիկի։ Սա համադրության մի տեսակ է կամ նաեւ այլ տեսակներ, երբ հատկապես արտարոց օրինակ ունենք աստղիկի օրինակը երբ հենց հնագույն անվանումը շարունակում է պապամբել բայց բնականաբար քանի որ եղել է այդ դիտակությունը որ դա հեթանոսական աստվածույն է հասկանալի է որ քրիստոնական միջավայրում նրա հենց այդ նույն կառկավիճակով շարունակականությունը բացարձակում է հետեւաբար նա իր այսպես ասած ռանգով իջնում է իր աստիճանով իջնում է չի կարող հենց աստվածային մակարդակի մեջ մնալ ու շարունակում է իր գոյությունը հապատալիքների համակարգում արդեն որպես թերի կամ քաչկուի կամ նման մի բան մենք նախորդ ծրույցում խոսեցինք նաև արճակի հarsi մասին, որ հստակ է դպսի մի նմուշ է ճակատին վարման աստղ եւ այլն, բայց աստղիկը ինչով է։ Հենց բացի այն, որ առնչվում է նույն աստվածուհուն, առանձնահատուկ է աստղիկի օրինակը նրանով, որ հենց անբանակ նույն մակարդակում պատանվել է։ Որտեղ աստղիկին մենք նախ տեսնում ենք Ագաթանգիղոսի եւ այլ աղբյուրների մեջ որպես ուղագծորեն, որպես հետանուսական օրը քրիստոնական աշխատանքի ինձ կարևորագույն դիցուներից մեկը ը եւ հետո Ալիշանի վկայացմի հայտնի տեքստում ջրերերի մասին Ա, աստղիկը ներկայանում է որպես քաչկերի նախամայր, քաչկուհիների ფერիների նախամայր։ Ըստ այդ զրույցի երբ որ մասի գետարին նոյի տա բանը բայցքի կատարում ապա երբ որ արդեն ջրերը իջնում են, երբ որ դուրը բացվում է եւ պիտի դուրս գան արդեն նոյա իր երդաստանով կենթաններ եւ այլն ու աստված կաննում է այնտեղ ու ճամփու է դնում բոլորին, որ դուրս են գալիս եւ հետո բոլորը դուրս են գալիս, ասում է որ բոլորը դուրս եկան, ոչ մեկը չի մնացել ներսում։ Սրանք վախենում են խոստովանել, որ սերական Արքելքը խախտվել է ջրերի ընթացքում ու դրա հետևանքով ծնվել են աստրիկը եւ մանիտոն։ Պաշտորեն նորացիններ կան ըստ այդ ավանդասրույցի, որը մատենագրական հենց վկայությամբ անդիբումի Ալիշանի մոտ նրա հին հապատք աշխատության մեջ։ Եվ եթե ասում են չէ, չկա, համաչում են, վախենում են, ասում են չկա, ասում են եթե չկա, ուրեմն թող չիկել դառնան, ፓստորեն։ mm -hmm. Ու այդ պատճառով մենք ունենք քաշկերին, որոնք չկան։ Այսինքն կան եւ չկան, իրենք սորական մարտիկ չեն, իրենք աստվածներ չեն, այլ լիվտում մնացած ինչ-որ մի կ արք է personnage-ների։ Եվ այս դեպքում արդեն էսպիսի մի օրինակ, երբոր նույն անունը շարունակվում է, բայց արդեն ցածը գարկի աստվածացան դեպքում չասենք աստվածուն, բայց դիցաբանական personnage տեսքով, սա իրօգեզակի ու շատ կարևոր մի նմուշ է։ Ահա սրակողքին մենք ունենք, ինչպես ասեցի, այլ դեպքեր, երբ անոնա չի համադակվում, բայց դրանոման մի կերպար է, ፓստորեն, փերի, քաչկ, քաշկուի եւ այլն եւ այլն։ Հիմա էստեղ էլ կարող ենք ունենալ դրական կամ բացական նշանների տարբերություն, այսինքն՝ տվյալ personnage ինչ է գիտակցվում կամ ինչ դրական համարում ունի մարդկանց մեջ թե ճարը, ճարիկը եւ այլն։ Մենք գիտենք, որ կան քաչկեր եւ ճարկեր, անոնով քաչկերը իհարկե բարի

այսինքն են, ասում ենք դրանց քաշկեր կամ մեզնե աղեկներ, ոնց որ արևմտյան որոշ ու bárbarներն ունեն, մեզմեկ կամ մեզնե աղեկներ, մեզանից ավելի Այու. լավերը, որ իրենք, ասենք, չարենք չգործեն, լավնային եւ այլն, եւ այլն, այսպեսի հանգամանքներ նույնպես կան։ Նույն այդ արճակի հարսը, որ մի քանի անգամ արդեն հիշատակեցինք, որ ազգագրական այդ տեղեկությունը ունենք Սերինիաբաքյանը ասում է, որ իհարկե նրան չեն կարող ճշտել, որովհետեւ քրիստոնականին հակառակ է նրա էությանը եւ սա շարունակում է գիտակցվել, բայց նաեւ ճարոց ասելու հիմք չկա, նա չարք չէ, չարիք չի եւ այլն, այսինքն, ելի ինչ որ հետագիր միջակա վիճակ։ Ասխիկի դեպքում դա ել ավելի հստակ է, որովհետեւ բացի այն, որ մենք ունեցանք նաեւ գրաբարյան տեքստ, որը ցույց է տալիս նրա երկրորդ փուլը, նրա բակայվածության, արդեն ոչ որպես աստվածություն, բայց որպես քաчкуи կամ հավերժահարս կամ նման մի բան, բայց սա նույնպես շարունակվում է նույնիսկ մինչև 19-րդ 20-րդ դարեր, երբ մենք ունենք ազգագրական ավելի նոր թարմ գրանցումներ, ըստ որոնց աստղիկը երբեմն դերևում է մարդկանց լոգանք են տունում իր սիրած գուրգուրակոշվող բայրում եւ այլն եւ այլն։ այլ. Այսինքն նրա կերպարը շարունակ գոյություն ունի տարբեր համատեքստերում, տարբեր ձևերով, բայց նույնիսկ նույն անունը ապանելով ունենք ազգագրական, բնավարական տարբեր ամրագրումներ։ Արևի, լուսնի այս բնության երևույթների աստվածություններ են, գարցիք թե գույություն ունեցել այլ հավatալիքներում։ Կուզեի իմանալ մեր մոտ իրավիճակը ինչպիսին է եղել։ Իվերջը ունենք, սրանց ունեցել են երբևէ սրանց աշտամունք, թե՞ չէ, ամբրոպի, կայցակի։ Բնականաբար ունեցել ենք չեն կարող ճանոք ունենալ, եթե պատկերացնենք, ասենք, այդ նախապատմական ժամանակակար ժաների մարդկանց կյանքը նրանց կահավորությունը ամբրոպային կամ առասարակ բնության տարերից անձրևից ամբրոպից եւ բացական եւ դրական առումներով չէ ամբրոպը վախի ազդում հերերը կարող է վնասել անձրևը բարերություն ակունք է պատխաբերություն է չէ եթե երաշխնի ամբողջ ցեղով կորցամբեն բնականաբար է սա մեն ինչի ենթակա է հապատալիկների մեջ արմատավորվող, նաև ցեսերով կարգավորվող, չէ՞, ու ցեսերքան, որոնք փորձում են այդ աղետների դեմ առնել, ասենք, եթե երաշտ երաշտի վտանգ կա, եթե երաշտ կա, ցեսերով ցիսական երկերով պիտի սիրաշահեն աստվածներին ու այդ տեքստերը պետք է յուրօրյա որոշակի բովանդակություն ունենան եւ դրանք պիտի դրանց մեջ պիտի արտածոլվի ագնկալություն, որ աստվածները պիտի փափուկ աշկով իրենց նայեն, արդեն անձրևի անձր, դռները բացեն եւ այլն, կամ էլ հակառակը, եթե ասենք շատ անձրև գալիս արև արև, արև ստանալու համար եւ այլն եւ այլն։ Բնականաբար էս բոլոր աստվածությունները ղեղել են հենց հանդեպովական նախալեզումը նույնպես, ինչպես այլ ավանդույթներում, անուններ կան, որոնք վերակազմում են ասենք ամպրոպի համար ունենք Պերուն կամ Պերկուն, Պերկվ այդպիսի արմատ, առմ որը հենց ինտերպետական նախարարություն պիտի նշանակաց լինի ամպրոպի աստված։ Բայց այդ անունով вороշճյուղերում է միայն շառնակումի գույությունը, ոնց որ բալթյան սลาվոնական Պերուն կամ Պերկուն, Պերկունը ասет աստվածության մեջ, նաև կա քետական Պիրվայի Վիդեյական Պարջանյայի քննարկումները կան, որոնք որոշ հնչունական խնդիրներ ունեն վերակազմության մեջ կ կամ գ որից պիտի կմնացնի համ բարդյանի ջնստացվի ինչպես օրինակ այդ ամբրոպի աստվածն է վերականում հայկականում ճունենք դրա արտացոլումը դրա շարունակությունը ուղագիծ անբանական երբեմն ասում են որ առանցքի տարբերակը պերվանդ մոտորապես այդպես միបាន պիտի ինկաց լինի երվանդ անվան հիմքում այս համաձայն չեմ այդ վերլուծանը որովհետեւ նախ պեմ այդպեսի դիրքում ավելի հավանական է որ պապան վեր հետո ըվն հայերենում դառնում է ըգը մենք ամենայն հավանականությամբ այսօրվա կամ հաջորդ զրույցում այդ մասին կխոսենք նայev ինչ այդ տեսանք որ վն դառնում ենք չէ եւ այդ դեպքում Երևանը իրոք հնչունապես չի համապատասխանում այդ բնիհայական հնչունապողությունների համակարգին ու իմ կարծիքով Երևանը ըստ որտե՞ղ է իրանական ցագումնի։ Նաև նոր ժամանակներում գրանցված ազգագրական նկարագրություններում գտնում ենք նմանատիպ կերպարներ, օրինակ՝ թուղթը ըստ Աս Երևանց Լալայանի Արցախում պատկերացվել է որպես ամբողջի աստվածություն, որը գորգորացել է մարքանսբրա եւ եւ այն այսպես է հետագա դրանցում էլ ունենք եւ թուղթի այս այդ բարի հիմքում ընկած է հին թուղթը բարը որ ավելի հին մատենագրական ձեւը դրա թուղթն է որ հետո բնականաբար դարձել է թուղթ հնում եղել է թուղթ ու նիմ ստուգաբանության համաձայն նա գալիս է ըն դեպոկան tub law zevits, որ նշանակում է զարգել, խփել, ամպրոպի հաստվածի մասին է խոսքը, եւ իրոք հունական ժառանգները դրա, ինչպես փորձել եմ իմ աշխատություններում ներկայացնել, հենց վերաբերում են նաեւ ամպրոպի խփելուն, ամպրոպային որոտին, այսինքն իմաստային առումով շատ-շատ հարմար է, եւ այդ tub արմատը նշանակում է խփել, զարգել եւ այլն, ամպրոպին նույնպես վերաբերելով, ինչպես ասեցի, Ա, հետո ձևավորվել է լ ացանցով, որը շատ հաճախ հանդիպում է իսկապես մտնոլորտային, ամպրոպային բարերի համատեքստում։ Օրինակ, աղջամուջը նույնպես այդպիսի ագլ լ այդպիսի նախադեպ ունի, ելի լ ացանցով կամ հնդեվրոպական օմիգ արմատը որոշանակում է մեգ, դրանից մենք ունենք մեգ մշուշ, մարախուղբարը, ելի նույն իմաստային դաշտում աշտորեն։ <coughs> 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 ունի նաև լ ացանցով ձև, որի փայլուն դրսևորումներն են բալտյան սลาվոնական մգլա ձևը։ Մգլա, որը գիտենք դույն միգ արմատից է հանդեվողական նշանակում է շուշ մարախուխ ամբի, wrapperEl այնտեղ նորից լ ացանցով է։ Մի լ ավելի հետաքրի օրինակ ունենք ամբ բառը, որ հանդերպական երկինք ամբ նեբ նբ զրոզայնցով այդ արմատից է գալիս, շատ հետաքրի bárbarային բար հնաբանության աձկով Ա պապանվել է սասնա bárbarum, այնտեղ ունենք ամբիղ, որ գալիս է ամբեղից։ Այսինքն, էլի նույն լ, գիտենք որ ըն գալիս է լ-ից, չէ, այսինքն ունենք մի քանի բառ միանգամից, որտեղ հնդեորպական արմատին ավելանում է լ-ը ածանցը, եւ այդ բոլոր բառերը ունեն մտնոլորտային իմաստ։ Ամբ մշուշ ուհարակից ներփիմաստներ ունեն եւ աշակրավ է որ որոշ դեպքերում այդ զուգահեռությունը երևում է նաեւ ցավակից լեզուններ։ Օրինակ այդ հունարենի նույն արմատից, որ ունենք neb, որ նշանակում է երկինք եւ amp, մեր ամբարը դրա zero gender-ից է, այսպես ասած, neb եւ amp, սա համընդհանուր ընդཐումած եւ աներկելի ցուգաբանություն է։ Եվ հետագիր է, որ այստեղ սա զուգայրը nefos հունարեն որ կա, nebhos-ից բհը, այնտեղ դառնում է խուլ շինջախ փ հունարենում հետո ֆ իհարկե nefos հիմա դրա կողքին ունենք նաև nefele այսինքն ճիշտ նույն ածանցը էլ ինչպես որ ունենք սասունում ambyg բարի տեսքում այդ էլը տվել է rh որը սասնաբարբարում ei բնական ածումով դարձել է ambyg այսինքն սա մի ուրույն դից իմաստային դաշտ է եւ աներկելի գրեթե աներկելի է դարձնում տուխ բարի այդպիսի բնիկ հայկական ցագումը, ընդ եվրոպական ցագումը, այս ծորին մենք ունենք թուբ գոմարացելը ացած, եւ իմաստային դաշտը շատ աշագրավ է, այդ պատճառով ավելի մանրամասն փորձեցի ներկայացնել ստուգաբանական հենքը, որով հետեւ ստացվում է զարկող ամպրոպի աստվածություն, խփող զարկող, ճիշտ ինչպես ունենք Պարջանյանի դեպքում, որ նշանակում է հենց ամպրոպաբեր ամպ, բայց միաժամանակ գալիս է հենց այդ ամպրոպի աստծո ամանանումից եւ ամբողջ իմաստային դաշտը նույնպես վերաբերում է դրան ամբրոպի աստված նաեւ հենց ամբ ամբրոպաբեր ամբը մի մի գոյացյան մի կերպարի ներսում աստոտորեն իսկ ինչ վերաբերում է արևին ու լուսնին ապա նախորդում նույնպես մի թեթև վիշտակեցին դա հատկապես արմավիրի համատեքստում որ ունենք այնտեղ այդդի ասոցիացիա բուրակը Հետո ավելի մանրամասն խոսելու ենք այս մասին, մի առանձին զրույցում մեզ սրբաբացոցի սրբապայերին վերաբերող։ Հիմա այստեղ խորնացին հիշատակում է Արմավիրի հայտնի սրբապայերուն՝ Արևի, Լուսնի եւ Նախնիների աշտամունքները։ Ամենայն հավանականությամբ այս սոցիասպուռակի ծառերը падկերացվել են հենց առանձին աստվածությունների տեսքով, այսինքն գլխավոր երկու աստվածությունները՝ Արև եւ Լուսին, նաեւ Նախնիները, որոնք այդ նույնպես շատ կարևոր էին, նրանց աշտապամունքը շատ կարևոր է։ Հսա մենք գիտենք ավելի ցեմենտոց ծուրակի օրինակով, որ երբ մայրաքաղաքը տեղափոխեցին Երևան դա շատ, այնտեղ նոր սրբավայր կառուցվեց, բաղարան եւ այնտեղ տնկվեց ցեմենտոց անտառը։ Ինչի՞ էր դա շատ կարևոր, որովհետեւ հնում ինչպես օրինակ գերմանական հրաշալի նմուշ ունենք, սեմնոնները պատկերացնում են, որ իրենց սրբազան ծուրակը հենց իրենց տողմի ծնուննն է։ Սա փայլուն փայլուն զուգահեռ է մեր ծննդոց አንտարի, այս դիպաբանական այդ անունի համար։ Իհարկե ուրիշ բառով, բայց այս կապչունի ծնունդը բնիկական բառ է եւ ծննդոց նշանակում է ծնունդի አንտար։ Որովհետեւ նախնիները մեր ծնունդը, մեր արմատները այդտեղ են ու չափազանց կարեւոր է այս տողմի արմատների կայունության եւ այլ առումներով եւ հետագա զարգացումները մենք տեսնենք, ինչպես ասացի, այդ առանձին զրույցում մա արեւի ու լուսնի այդ աշտամունքը կարսոսիас պուրակում հետո արմավիրում ստեղծում է տաճարը, բայց ոչ այդ չկար բացոսյա սրփավայրը։ Ու հետո արդեն գուrkերեն դրվում արեւի, այսինքն ներ ապոլոնա տիրանման դի, այդ աստվածան, որովհետև տեքստերում ենք տեսնում ենք, որ ինչպես նախորդությունն էլի ասացինք, ակաթանգիղոս ասում է տիր, բայց հինացին դա համադրում է ապոլոնի հետ։ Նույն կերպ՝ առ մյուս զույգը, արտեմիս Եվ ը մեր մոտ իհարկե անահիտ, որը իրանական ծագում ունի, անունը, բայց դիցուհին, դիցուհի պաշտամունքը շատ ին է իհարկե եւ արևի եւ համապատասխանաբար արևի եւ լուսնի հետ։ Եվ այս աստվածությունները հետո արդեն մայրաքաղաքների տեվա փոխման հետագծով շարունակում են մինչեւ արտաշատ դվին, ու ամեն փուլում տեսնում ենք սրանց կայունությունը։ Ինչ վերաբերում է ազգագրական ժամանակագից գրանցումներին, ապա շատ տեղեր ունեն հստակ բկայություններ, որ իրոք ապաշտվել են արևը եւ լուսինը եւ ոչ ոշ, ոչ թե ովորեւե քրիստոնական կերպի մեջ կամ մի ովորեւե անունի մեջ ծպտված այլ հենց հնագույն բարերով հնագույն անուններով արեգ դիցանունը որ մենք ունեցել ենք արև եւ արեգ սա շարունակում է ապապանվել մնացուկային տեսքով օրինակ նոր բայազեթի արեգ բացականության մեջ հոսարմացական բացակայություն արեգ այսինքն հեշտ կարելի է պատկերացնել չէ որ նենցենց հո չեն ասի արև եթե նա չի աշխտվում ու հետո այդ բարի տեսքով նաև ու ինչպես որ մենք ունենք ռավի հնդկական միակ զուգայարը ավարսորակ հնդրոպական միակ զուգայարը արև բարի որը ռաբին է այնտեղ համակարգային ընդհարություն ունենք եւ հնդկականում այդ ռավին եւ մեր մեզմոտ արևը կամ արեգը անտես են գալիս եւ որպես սուրական բար, բայց մի քիչ պոետական երանգավորում ունեցող, ու, ինչպես հանդարական ավանդույթն է վկայում, ապա դա ունեն դիցամբանտեսկով արական սերը եւ անձնանվան, ու ելի արական, ինչպես ռաբին հնական, այնպես էլ մեզմոտ արեւը կամ արեգը, հենց նրանց են գալիս նայով որպես անձնանուն։ Այսինքն saw նույնպես այս ամուր ձևով ներկայացված է ու դրա կենթանի շարունակականությունը հաստատվում է ասած այս բարբարային այդ արեգ բացականությամբ ուրիշ տեղեր դա նաև երթում է հենց դե նկատի չունեմ այն տարածված այն էս ինչի հոլը սարև կամ եւ այլն, որը նույնպես ըստ էության այդ արդյունքից է գալիս, բայց հատկապես հետաքրին է այդ արեգ, այդպիսի հենց արտահայտությունը, որ իմքում ընկած է հենց արևի աստո կերպարը, եւ նրա անունը։ եւ իբրչո միշենք երիքնակը որ նշանակում է Արեգակ Արցախում եւ ազգագրական բնահյուսական տիվաների համաձայն հստակորեն ներկայացվել է որպես աստված որտեւ ասում են այն ըրիքնակը վկա կամ աստծո ցուխը ըրիքնակ դու իմ խոհեքը պահես չէ ակնհայտ է որ արեգնակին արեգնակին իրենց բարակազմական ձևով մենラベルում են որպես աստpaulցիան ու ակնկալում են որ նա պետք է, է պահի, իրենց երեխեքին ցահի իրենց արևշադություն տա եւ այլն եւ այլն ու հետագա լուսնակի վերաբերան նույնպես այդպիսի արտահայտություններ կան, ելի իմ իմերեսը ֆոտի տակը դու իմ երեքին պահես եւ այլն եւ այլն։ Լուսնակին եւ արեգակին դիմում են այդպիսի աղօթքներով, հայանգներով ու ակնհայտ է որ այդ հնագույն աշխատանքի հետքեր են սրանք։ Ունենք այդպիսի տիեզերաներ, աստտորեն եւ հնից հնում վկայված եւ նոր ժամանակներում, բայց դրանք դրանց ամբողջությունը աստտորեն խոսում է արևի ու լուսնի աշխատանքի հանության եւ պապան նողակալության մասին։ Իսկ ունենք եկ բարևի նման այդպիսի հայակապ մանաձևեր այլ տեքստերում հանդիպող։ Ունենք իհարկե, որ նա դエンス առանցին փշրանքների օգնությամբ են, են վերակազմում երբեմն ունենք բանաձևեր, երբեմն ունենք հայայական տեքստեր, աղոտքների տեքստեր կամ այլ ազգագրական գրառումներ, որոնց օգնությամբ այդ փշուրները փորձում ենք վերակազմել եւ դիտարկել ժամանակագրական այդ հենքի մեջ։ Մի շատ դիպուկ օրինակ է 안դնդային օծը, հիմա դրան կuzեմ անդրադառնանք։ Կիլիկիայից Բուրսայից գրառված մի հայական աղոթք է օցի ու կարեջի դեմ։ Եվ այստեղ կարող ենք տեսնել տեքստը։ Կապիմ զոծը, դա գիտենք, որ զն գրաբարյան որոշալ առումով հայցական հոլովի մասնիկ է։ Բնականաբար այստեղ ունենք ը հոդ, যা նշանակում է, որ գրաբարյան ես տեքստը դարմացվել <tarmac> նորացել է որտեվ գրաբարում չկար իհարկե եթե գրաբարում լիներ դա որ համ զն դնեինք են որոշալություն արտահայտող համ ն որոշալ հոդը այդ դեպքում պետք լեր զոծեն չէ բայց հիմա ունենք ոնց որ մի նոր կերպով կապիմ զոծը կապիմ զկարիճը հետո անդնդային օծը սա է շատ կարևոր ապա կճավոր կարիճը ինչպես նախորդ ասում քննարկեցինք հանգիտություն կոչվող Ջերեվուտի, ալիտերացիա միջազգային տերմինով դրա դրսևորման մի փայլուն նմուշ է։ Կիճը նշանակում է խայթ եւ քարիճը քիճ ունի, խայթ ունի, չէ՞ տարբեր արմատներ են, իր այդ կապ չունեն, բայց այդ բառակապակցությունը ստեղծվել է հենց այդպիսի ալիտերացիա բառաստեղծական այդպիսի патկերը ստեղծելու համար։ Այսինքն նման հնչյունների կൂട്ടակում, ինչպես ծիցավախի Տվանացովի եւ այլն այդպիսի <li> օրինակներ ունենք, իհարկե Հասարուին պես դպցի մի բանաստերցական հնարք է, որը շատ առած հանդիպում է հնդեվրոպական տարբեր աբանդույտներում։ Հիմա անդրադառնանք անդնդային օծին։ Բառակապակցություն է, որի իմաստը դիցաբանական ինչ-որ մի կերպար է, չէ՞, <strong>պերսոնաժ</strong>, եթե ասենք։ Օծ, որը բնութագրում է անդունդ բարով, անդնդային օծ այստեղ շատ կարևոր է դիտարկել հենց անդունդ բարի հնդեվրոպական հենքը նորից փորձելով շատ չճանաբերնել լեզվաբանական մանրամասներով այնուամենայնիվ իրոք թափանցիկ ու հետաքրքիր էս վելուցական հենքը հնդեվրոպական արմատն է բուդնո эсպեսի վերակազմում մենք սկզբնական զրույցերում խոսեցինք այն մասին որ քանի որ էս լեզուները բոլորովս եվակից են իրար նշանակում է ը պետք է դրանք ծervած լինեն մի ընդհանուր նախալեզվից մայրլեզվից հիմա յուրաքանչյուր առանձին դեպքում նայում ենք ծևով եւ իմաստով համադրելի մյուս լեզուներում վկայված ձևերի հետ եւ փորձում ենք ստանալ վերակազմություն եւ վերակազմությունը դնում ենք աստանիշով ես աստանիշը ցույց ե տալիս որ մենք գործ ունենք ոչ թե իրապես վկայված մի բառի, դա իրական է անպայման, այդ բառը իրական եղել է։ Հիմա կարող ենք վիճել, թե արդյոք դա բհ է հնչել, թե բ է հնչել, հն հետո սանկրիտում է ի հայտեկել, օրինակի համար եմ ասում, եւ կարող ենք այդպիսի մանր դիտարկումներ անել, բայց այն, որ ասենք հիմնականում այդ տեսքով ունենք վերակազմություն, դա ակնհայտ է որ եթե տիվյալները լրիվ թափանցիկ են եւ հնչյունական օրենքները լրիվ կանոնավորապես են այստեղ գործում դե որ ասում են վկայباح չեն դա <դեղ> հասկանալի պատճառով չէ որովհետեւ քանից էս ասացինք որ հանդեվողական տեքստեր մենք չունենք այդ երջանկությունը չունենք հետեւաբար վերակազմում ենք 5-6000 ամենակիչը տարվա վաղեմություն ունեցող բարերեն <դեղ> սրանք արմատներ եւ դրանց կազմումներ կոնկրետ էս բուդնոն նշանակելի հատակ եւ նրա ժառանգենը սanskrit՝ բուդնան, ավեստերեն՝ բունա, ինչպես հավանաբար կհիշեն դիտողները, մենք խոսեցինք այն մասին, որ հաճախ պայթականները իրանական ճյուղում նից կամ ռեից առաջ շփական են դառնում, փապկում են մի քիչ այնտեն շատ ոչ գիտական տերմինով ասած։ Տեսնում ենք, որ նման մի բան էստեղ էլ դա, դարձել ստեղել եմ, նույնպես դեպքը դել բուզնո այդպես իմի նախաձևից մենք ունենք բունա դեն փաստորեն ընկել է հայերենում չէր կարող լինել նման բան այդ ցայնեղ բառաները իրենց պայթականությունը այդ պայթականները իրենց պայթականությունը պապանում են եւ հիմա կտեսնենք թե ինչ է եղել դրա հայկական ժառանգի հետ բայց ոչ այդ մինչ այդ դիտարկենք հայերեն բուն բառը որը ելի նշանակում է հատակ, տակ, խորք, հիմք, չէ՞, բայց դա փոխարարված է իրանական աղբյուրից։ Որտեւ բնիկ զարգացման դեպքում դն չեր կարող գործել եւ հիմա կտեսնենք թե որն է դրա բնիկ զարգացումը։ Աբեստերեն բուննա, որից ունենք միջին իրանական փուլից իհարկե, բուն փոխարությունը հունարենում ցայների, բնական ցայնազրկմամբ ունենք պուտ արմատը, պուտմեն, բյութոնը։ Իմիջիալու շատ կարևոր է որ Python-ը մենք այդ շաբաական դերմինի տեսքով գիտենք, դա նույնպես գալիս է այս արմատից, այսինքն նորից անդունդի օծ։ Չէ, ի՞նչ մա խոսում ենք անդունդի հատակի մասին, աշխարը պատկերացվել է որպես քաոսային կամ տեզերական օվկիանոս անհատացով, եւ հատկապես դրա տակի մասը ծève ու դա անհատակն է անդունդն է ու դրա մոտ ինձ ընդդեմ ապրում V-shape-ը։ Ահա անդանդային օծը հենց անդունդ բարը իր մեր հայկական բնիկ հայկական անդունդ բարը գալիս է այս նույն արմատից դրա ժխտական ածանցով տեսնում ենք այստեղ n budno որ նշանակում է անհատակ դա պարսկ առույց է չէ budno հտակ է եւ n budno անհատակ ճիշտ ինչպես դիպաբանորեն ասենք ռուսերեն ունենք bezdna որ նշանակում է անդունդ եւ barratsyor նշանակում է դնո ճունեցող bez dna հատակ չունեցող անհատակ շատ հետաքրիր է որ այս անհատակ այս անդունդ բառը կազմությունը ճշգրիտ տարբերակը ունի նաև սanskritում a budna այսինքն առանց անհատակի անհատակ այս an ան, գալիս է այս տակը կալորիկով այս բանկարա նից որ նշանակում է ժգտական նախացած, չէ? Ան Իրանց մոտ հնդիրանականում եւ հունականում այդ վանկարար ռնգայինը դարձել է Ա։ Սա նույնպես անխախտ օրենք է։ Ինչպես օրինակ մեր սկզբնական 10-ից մեկում տեսանք, ասենք, ասենք սեպտեմ բոլորին հայտնի թվականը որոշanakը 7, այնտեղից մենք ունենք սեպտեմ լատիներեն, բայց հեպտա Երաշտագետները նույնպես գիտեն դա, չէ՞, heptagord եւ այլն, որ 7 բառից է հունարեն septaic, septima։ Իհարկե septima, September եւ այլն։ Նա лаտինական բառն է նույն հնդեվրոպական ժառանգի, իսկ heptan հունականն է, որտեղ հունականում է որ سن դառնում է հ։ Անընդհատ էս կամ մջջումները հիշեցնելով ուզում եմ, որ դիտողների մոտ անընդհատ ամրապնդվի հնչյունական օրենքի գաղափարը, որտեղ դա պիտի ուղեկցվի անընդհատ մեզ բդի ուղղեցի է ստάσնտացում եւ առասարակ լեզվի պատմության համատեքստում անընդհատ հարկե գործ ունենալ հնչյունական օրենքների հետ եւ դրանք յուրաքանչյուր լեզվում ունեն իրենց առանձնատկությունները, իրենց անսա ճանապարհը եւ պետք է համակողմանի եւ համակարգային լինեն եւ հետեւողական, եթե մի հնչյունը իրեն պահում է տվյալ ձևով, մի բառում Ապա դա ընդհանական օրենք անվանելու համար պիտի նմանատիպ մյուս դեպքերում նույնպես դիտվի։ Այլապես մենք ունենանք ամայական մի պատկեր, որը գիտական չլինի։ Սա բուդնան, աստորեն մեր 안դունդ բարի ճշգրիտ ժառանգ παραկազմական համապատասխանն է։ 안դունդի մեջ տեսնում ենք, որ ուղակի բն դարձել է դ բարձ առնմանական գործընթացի արդյունքում ան բունդը դարձել է ան դունդ այսինքն ունենք նբ եւ հետո նդ առննումանվելը դարձել է նդ նդ ան բունդը դարձել ան դունդ տապանցիկ եւ աներկելի ցուգաբանություն է սա եւ շատ հետաքրիր է որ մենք ունենք նաեւ այս նույն առույցը հադակ բարի մեջ բայց արդեն ուրիշ արմատից և, իրանական փոխհարության տեսքով Ա լի շղթական նախածանցն է, տակը նշանակում է տակ, հատակ, բայց արդեն որպես իրանական փոխառություն։ Իսկ ը՝ ներգոյական մասնիկ է, այդ նա դինն է, որ շատ հանդես է գալիս ներգոյական, այսինքն տեղային համատեքստում, տեղի հոլովի համատեքստում, ինչպես նաև ուղևորման հայցականի, այսինքն դու գնաս հատակը, չէ, անեսքը, գնաս ծովի հատակը։ Ոուր գնաս։ Ի ա տակը ոնց որ 안դունդը, յանդուն ծևով կա, չէ, որ գնա գնաս կործես ու անդունդը։ Չէ, այդ այդ պատճառով մենք ունենք եւ անհատակ, եւ 안դունդ, եւ յանդունդ, եւ յատակ, եւ այլն, եւ այլն։ Այս այլ, ամբողջ դրամատոռությունը պատանվում է եւ բնիկ հայկական եւ իրանական ցագման բարերի դեպքում։ Այս աշակրաբ թեման իհարկե ունի իր շարունակությունը, բայց դա արդեն կտեսնենք հաջորդ շրջից։ Անհամբերությամբ սպասենք։ Շնորհակալություն։